Երբ մենք աշխարհ ենք գալիս, մեր ձեռքում կա մի անտեսանելի վրձին։ Եվ քանի որ այն անտեսանելի է, շրջապատն ու ծնողները չեն տեսնում այս վրձինը։ Այդ պատճառով ծնողները շտապում են ներկել մեզ իրենց վախերի գույներով։ Հասարակությունը փորձում է ներկել մեզ իր օրենքների ու կարծրատիպերի ներկապնակից։ Աշխարհը իր խոզանակներով գծում է մեր դեմքը, երբեք չհարցնելով՝ իսկ մենք ուզո՞ւմ ենք այդ գույները։ Մենք մեծանում ենք խառնված ու խեղդված գույների տակ, որոնք մենք երբեք չենք ընտրել։ Մեզ թվում է ինչ-որ պահի կյանքում, թե դա մենք ենք։ Բայց մի օր, շատ կարևոր օր, ինքնաճանաչողության ճանապարհին, երբ կանգնում ես հայելու առաջ ու սկսում ես ճամփորդել դեպի քո ներսը, ի՞նչ ենք նկատում սարսափով։ Մենք հասկանում ենք, որ սրանք մեր գույները չեն։ Այս գույները իմ գույները չէ։ Եվ այդ պահին սկսվում է մեծ որոնումը։ Իսկ որտե՞ղ է իմ իսկական գույնը, որտե՞ղ են իմ իսկական գույները, որտե՞ղ է իմ վրձինը։ Արդյոք այն կորե՞լ է, գողացվե՞լ, թե՞ պարզապես մոռացվել իմ մանկության մի անկյունում։ Եվ մենք քայլ առ քայլ, ինչպես հնագետը հողի շերտերի տակ, փորձում ենք գտնել այն միակ վրձինը, որով կարող ենք նկարել ինքներս մեզ, անկեղծ ու ազատ։ Այս տողերով ես ուզում եմ հիշեցնել քեզ. վրձինը միշտ մեր ներսում է, այն սպասում է, սպասում համբերատար, որ մենք վերջապես համարձակվենք մեկնել ձեռքը և վերցնել այն։ Այո, վրձինը սպասում է համբերատար, որ դու համարձակվես ձեռքդ մեկնել և վերցնել այն։ Եվ հենց այդ պահին կսկսվի քո հոգու ազատությունը։ Դու կսրբես քո վրայից պարտադրանքի մոխիրը, հնացած վախերի սևը, կհեռացնես մեղավորության գույները ու կսկսես նկարել ինքդ քեզ քո ուզած գույներով, քո ընտրած գույներով։ Դու քո աչքերին կնկարես վստահություն, քո շուրթերին կնկարես ժպիտ, քո սրտին կնկարես սեր և քո հոգուն կնկարես լույս։ Եվ այն ժամանակ, երբ վրձնի այս նուրբ մազիկները շոյեն քո հոգու խորքերը, այնտեղ քնից կարթնանա մարդու ու մարդկության համար մի շատ կարևոր բան։ Այո, խիղճը։ Խիղճդ քնից կարթնանա։ Եվ ես ասում եմ այսօր, գտիր քո վրձինը, վերցրու քո վրձինը քո ձեռքը, գտիր քո գույները և նկարիր ինքդ քեզ այն գույներով, որոնք արժանի են քեզ։ Եվ թող աշխարհը տեսնի, թող աշխարհը տեսնի, թե որքան գեղեցիկ է մարդը, երբ նա հիշում է իր իսկական գույները։ Աշխարհը կփոխվի, կբարիանա, երբ յուրաքանչյուր մարդ գտնի իր իսկական գույները, իր վրձինը։ Եվ երբ մենք բոլորս նորից գտնենք մեր վրձինը, աշխարհն այլևս չի լինի մոխրագույն զանգված, այլ կդառնա բազմազանության, բարիության ու ազատության անսահման կտավ։ Եվ ես հավատում եմ, ես հավատում եմ, որ մարդիկ այսքան չարացած են, քանի որ կորցրել են իրենց իսկական գույները, իրենց վրձինը և հույս չունեն գտնելու։ Գտեք ձեր վրձինը, փնտրեք, անխղճորեն փնտրեք ձեր վրձինը, գտեք ձեր սիրած գույները և նկարեք ինքներդ ձեզ։ Նկարեք ձեզ բարի, նկարեք ձեզ խղճով, նկարեք ձեզ սիրով, նկարեք ձեզ հավատով։ Ես մաղթում եմ ձեզ լավ օր։